Արևոլուն ժողովրդյան ծերեդես են Virus Gaming-ը եւ մենք շարունակում ենք խաղալ բանկեր սիմուլյատոր։ Ինչպես տեսնում եք, մենք միանգամից թերթերով տեսնում ենք, որ այս բանկը վաճառվում է։ Եկեք մոտենանք եւ գնենք միանգամից։ Տերը մեզ ասում է, որ բանկը գտնվում է կենտրոնում եւ մենք կարող ենք շատ ինվեստորներ կատարենք եւ բանկից մեր եկամուտը հանենք։ Միանգամից գնում ենք բանկը $3000-ով։ Տեսնում ենք արջ վերևում զադանյան է տված չիզնի լես, աչիստից մուսր պետք է մեր բանկի տարածքը մաքրենք, մուսրները գցենք աղբամանում եւ այլ զադաներ, դե ինչ անցանք գործի։ Դեն ժողովրդյան հավաքեցինք տան աղբերը, հիմա անցնենք դռները բացելու եւ լուսամուտները։ Վերցնում ենք փայտերը բոլոր, որ կարողանանք բացել մեր բանկի դռները։ Բոլորը վերջացրեցինք եւ սա էլ մեր աշխատելու վայրն է, այսպես ասած մեր փողերը տպելու սարքն է, հիմա պետք է գնենք դրանից նույնպես եւ ստարի է մաշինու, հին մաշին կա, այսպես ասած։ Դե ինչ ժողովրդյան հիմա բոլոր սարքերը բերեցինք, տեղավորեցինք մեր սենյակում, հիմա գնաց գործընթացը աշխատելու։ Ինչ ժողովրդյան հիմա աշխատացրեցինք այս սարքերը եւ վերցնում ենք գումարը։ Այլ փողերը տպելու սարքն է, տեսնում եք թե ինչպես է ընթանում այս գործընթացը ժողովրդյան։ Շում մեր գումարները գցում ենք մեր սեյֆի մեջ։ Նույն գործընթացը կատարելով հասնել $280, դե ինչ գնացինք, բացում ենք մեր հեռախոսը, ընտրում ենք սա եւ երկուական, մեկ-մեկական գնում ենք սրանից։ Տեսնում ենք մեր պատվերը եկավ, վերցնում ենք եւ վերում լցում ենք մեր ապարատի մեջ թղթերը։ Ящիկը տանում ենք, գցում ենք զիբիլը։ Այս սարքը գումարները չորացնելու համար է, եթե գիտեք այս սարքը ինչի համար է եւ ինչ գործառույթ է կատարում, կխնդրեմ կոմենտներում գրեք ձեր կարծիքները։ Մեծ մեբել եւ աթոռ, որ կարողանանք ավելի հեշտ մեր գործերը կատարենք։ Գնում ենք մեբելը $120։ Դե ինչ ժողովրդյան կոմպի հետ գնացինք վճարումները կատարելու ապարատ, դնում ենք այստեղ, սիրուն։ Շատ լավ է։ Հիմա պետք է ընտրենք մեր բանկի տոկոսները, օրինակ բացել հաշվի համար, եկեք դնենք $3-ով։ Կարող ենք դնենք մեր բանկի անունը, նաև կարող ենք ընտրել ցանկացած գույն, որը մենք ցանկանում ենք։ Սխմում ենք, եկեք օրինակ ընտրենք անունը կլինի Virus Bank, տարբերվող բանկ։ Միանգամից եկեք գրենք։ Եկեք կարմիր գույնը տնենք, շատ սիրուն է ուղղակի։ Եվ միանգամից առաջին անգամ բացում ենք մեր բանկը, գնացինք։ Վերում տեսնում ենք հիմա մեր Զադանյան 3 կլիենտի սպասարկելն է, սպասենք մեր հաճախորդներին։ Առաջի հաճախորդը եկավ արդեն եւ մեր ապարատով արդեն գործողություններ է կատարում, գնանք համակարգչի մոտ եւ տեսնենք։ Եվ մեր հաճախորդը բարևում է մեզ եւ ասում է կարամ $3 դեպոզիտ կատարեմ, մենք միանգամից նրան ընդունում ենք, օպիտները այսպես ասած բարձրանում է եւ երկրորդ հաճախորդին ենք ընդունում եւ մենք սխալ ընտրելով -$5 է լինում մեր գումարը։ Ինչպես տեսնում ենք արդեն մութը ընկավ, փակում ենք մեր բանկը եւ գալիս քնում ենք։ Այսօր ընդհանուր մենք աշխատել ենք $300 եւ ընդհանուր $35 մենք օգուտ ենք գնացել։ Ստացվում է մարքեթինգային քայլ անենք եւ մեր հաճախորդներին տրամադրենք դեպոզիտներ եւ վարկեր։ Ինձ թվում է դրանից ավելի բանկի լեվելը կբարձրանա։
Անգամ մեր բանկում դեպոզիտներ են կատարում ժողովուրդ ջան, էդի շատ լավ է, ուղղակի ընդունում ենք մեր հաջորդ կլիենտին։ Մեր հաջորդ զատանին ասում է, որ մենք պետք է գտնենք բանկոմատ, բայց մեր գումարը չի երիքում, աշխատեմ և միանանք։ Վերջապես վերջացրեցինք ժողովուրդ ջան, ձեր մոտ տևեց ընդամենը 1 րոպե, իսկ իմ մոտ մի քանի ժամ, գնացինք մեր բանկոմատը և եկեք տեղադրենք դրսում։ Այստեղ գրած է, որ ամենաշատը կարանք $2000 գցենք բանկոմատի մեջ, շատ լավ։ Այն ժողովուրդ ջան, այսօրվա համար շատ բան արեցինք, բացեցինք մեր վայրուս բանկը, գնացինք մեր բանկոմատը և գնացինք նույնպես մեր վճարումների սարքը։ Այսքանով է ուզում եմ վերջացնեմ վիդեոն, լայքերը դրեք, բաժանորդագրվեք Արիքին և սպասեք նորանոր վիդեոների։